Բարիերեկո, ես ազգային ժողովի դիմաց եմ եւ այսօր ժամը 3-ից մեր հայտարարված իմ հայտարարված ցածադուլը վերսկսվել է։ Մենք չկարողացանք այստեղ վրան տեղադրել եւ սկսել հացադուլը հենց ազգային ժողովի տարածքում, որովհետեւ ինչպես մեզ տեղեկացրեցին պահպանության վարչությունից, ազգային ժողովի ԱԱՑ-ի ենթակայության ներքո է գտնվում, ուրեմն այս տարածքը հանրային է որոշակի ժամերի, ոչ թե ամբողջ օրը, եւ ժամը 10-ից մինչեւ առավոտվա 10-ից մինչեւ երեկոյան ժամը 8-ը այն բաց է հանրային ներկայության համար, հանրային մարդիկ կարող են, մահկանացուները կարող են ազգային ժողովի տարածք շրջակա տարածքում լինել, այգում լինել, իսկ ոչ այդ ժամերին չեն կարող լինել եւ ԱԱՑ-ն պատասխանատվություն չի կարող կրել վրանի համար, եւ հետո մեզ տեղեկացրեցին, որ ընդհանրապես հացադուլանել չի կարելի ազգային ժողովի տարածքում, ազգային ժողովի շրջակա միջավայրում, այգում, բայց մենք կանենք այդ հացադուլը։ Ես հրավիրում եմ լրագրողներին վաղը ժամը 1-ին 13:00 հենց ազգային, հենց այստեղ, որտեղ ես հիմա կանգնած եմ, ազգային ժողովի դիմացի այգի, վաղը փետրվարի 4-ին եւ ժամը 1-ին հրավիրում եմ, որպեսզի տարածեմ իմ հաղորդագրությունը ձեր միջոցով, հրավիրում եմ լրագրողներին այցելեք հարակից այգի, կհասկանանք որքանով է ներկայությունը հնարավոր։ Բոլոր դեպքերում ամեն օր, քանի դեռ հացադուլի պայմանները բավարարված չեն, ես լինելու եմ ազգային ժողովի դիմացը այնպես այգում, եւ ես հացադուլ եմ անելու այնպես այգում այն ժամերին, քանի տարածքը բաց է հանրային ներկայության համար։ Այն ժամերին, երբ որ տարածքը փակ կլինի, այսինքն ժամը 8-ից հետո, եւ քանի որ չեն երաշխավորում վրանի ապահովությունը, ասում են ընդհանրապես ոչ իման չի կարող էստեղ լինի, ես կտեղափոխվեմ այլ վայր եւ գիշերը կանցկացնեմ այլ վայրում։ Ընդհանրապես սա լինելու է տեղափոխվող այս ցածադուլը։ Ես տրամադրված եմ շատ մարտական, մենք հաղթելու ենք, եւ պետությունը, որը պետական կառույցները, որոնք չեն կատարել իրենց պարտավորությունները, իրենց տազնած պարտավորությունները ֆիլմի հանդեպ, կատարելու են, եւ դրանից հետո միայն հացադուլը կավարտվի։ Այն մարդկանց, որոնք որ նպաստել են այս հացադուլին, որոնք որ փակել են ֆիլմի ճանապարհը, որոնք որ կերել են ֆիլմի փողերը, անուն առ անուն ես անդրադառնալու եմ ամեն օր փաստերով, որովհետեւ չգալով առաջի դատավարական նիստին, չգալով նախնական նիստին, ազգային կինոկենտրոնը անցավ Ռուբիկոնը, ցույց տվեցին, որ նրանք տրամադրված են թշնամաբար, ձգելու են դատը, եւ ուրեմն մենք իրանց ընկալելու ենք որպես թշնամիների։ Այսօր ժամը 3-ից ես սկսել եմ հացադուլը, իսկ իրանք այն մարդիկ, որոնք որ փակել են այս ֆիլմի ճանապարհը, ամեն իրանց ամեն կտոր հացի հետ պետք է զգան այն ատելությունը, որ գնալու է իրանց օրգանիզմ, իմ կողմից, իմ աջակիցների կողմից, իմ ընտանիքի կողմից, եւ իհարկե շատ ծանր անստելու այս պայքարը իրանց վրա։ Սա էր, որ ես ուզում էի, մնացածը արդեն փոխվենք դրական ալիքի։ Վաղը ժամը 1-ին հրավիրում եմ, փետրվարի 4-ին ժամը 13:00-ին հրավիրում եմ լրագրողներին, որպեսզի փոխանցեմ իմ հաղորդագրությունը, եւ վերջ, վաղը կզրուցենք ավելի երկար, կհասկանանք ինչի չի կարելի այս տարածքում հացադուլ անել, եւ բոլոր դեպքերում ես անելու եմ հացադուլ եւ լինելու եմ օրվա որոշակի ժամերի ազգային ժողովի դիմաց։ Շնորհակալություն ձեզ, լավ երեկո, լավ կիրակի երեկո, եւ տա Աստված վաղը մեզ լավ եղանակ, որպեսզի լրագրողները չնեղվեն, որովհետեւ իմ համար դրի միևնույն է ինչ եղանակին եմ ես անելու հացադուլը։ Շնորհակալություն ուշադրության համար, կներեք, որ կիրակի երեկոյան, երբ որ ավելի պատե հանգստանալը եւ թեթեվանալը, ես ձեզ սենց ցաներ ուղերձներ եմ ուղարկում, դե կյանքա պիտի անցնենք սրա միջով եւս։ Շնորհակալություն, մինչ հանդիպում, մինչ վաղը։